է գալու հավաքականին վաղուց չի տեսել հարասին հավաքականում խաղալիս ինքն էլ այդ նպատակով եկել Հայաստան Ուզբիլի զարված եւ գոլ Առաջին գնդակը արդեն այս խաղում խփված է հանդիպման 6-րդ րոպեին Փյունիկը հաշվի մեջ առաջ է անցնում Հարասը Ուզբիլիսը ցույց տվեց իր վարպետությունը գեղեցիկ տեխնիկապես իրացրեց այս հարվածը Անզոր էր Ստեփան Չուպիչը մոտակա անկյունը ուղարկեց գնդակը Չուպիչի պաշտպանած դարպասի հիանալի գոլ ստացվեց ափսոս որ այս դիրքից միայն հնարավորությունն ունենք դիտելու գոլը խլում է Փյունիկը գնդակ Էրիկ Վարդանյան կենտրոնով շարժվում է առաջ դեպի աջ Միրանյանն է գնդակով մտնում է Տուգարայ նրա պարակ փոխանցում Շևչուկ ուշացավ Շրագուերիչը տեղը մետեց դեպի Սերգեյ Շևչուկը զիջում է արագության Պաշենտեին Շևչուկը սխալվեց այստեղ 20-ամար Արարատ Արմենիայի սայտակետ Շևչուկ փոխանցում դեպի կենտրոն չհասավ ոչ ոք գնդակին Եդիգարյան պետք է գնդակը արել այդպես էլ փորձեց անել Արարատ Արմենիան փորձում է կարգավորել խաղը ավելի շատ դիրել գնդակին բայց առայժմ չի ստացվում Կենտրոնով Կոբյալկո մտնում է Տուգանայի նրա պարակ հարված եւ դարպասածող նոյը օգնության հասավ Անդրեա Դրագու Աշենտեն սահանկումով հեռացրեց Էրիկ Վարդանյանի ոտքի վրայից գնդակը Եվ Կոբյալկոն ձախ եզրում է, Կոբյալկոն մտավ Տուգանայի նրա պարակ, Ավետիսյանն է սպասում փոխանցուան, հարված, Սանոգո, պահեց գնդակը, Մալաքյան, Կոբյալկո, ինչ է կատարվում Տուգանայի նրա պարակում Փյունիկի, ոչ ոք չկարողացավ ինչպես հարկն է հարվածել դարպասին, 4-5 պահ ունեցավ Արարատ Արմենյան և շատ անբուփույտ դակի մոտ, Ուզբիլիսն է հարվածելու և շատ վտանգավոր էր հարվածություն Ինչպես սովոր ենք տեսնել Վարդան Մինասյանին հատկապես Արարատ Արմենյան գլխավորելիս անընդհատ ակտիվ է այս մասնագետը Բայց ոչ այս անգամ վտանգավոր է Մայլսոն և գոլ 1-1 շատ մանկական Այստեղ էլ լավագույն երյակը եզրափակում է Արթուր Միրանյանը Փյունիկից Այդ շուտ կիսում է, երորդ չորրորդ տեղը Մաքսիմ Մայրովիչ հետ նոյայի չորսական գոլով վտանգավոր էր, բայց տեղում էր, դե Չուպիչը մի լավ են հասկանում միմյանց խաղադաշտում, այս երկու տաղանդավոր ֆուտբոլիստները ժեստով է, դեպի առաջ, Եդիգարյան, անցավ Եդիգարյանը, Կոջոյին շարժվում է առաջ, եւ որոշեց արվացել, բավականին Աշենտեն, Պտեցրեց դեպի հեռավոր անկյունը պատժի ուղարկում գնդակը Ավետիսյան Միրանյան աջ եզրում է Միրանյանը շարժում է առաջ փոխանցում և հարված է հետևեց Ավետիսյան Սանոգո Գրիգորյանը դիմավորեց Պաշովին Սանոգո նորից Պաշով Կոբյալկո Ավետիսյան հարված Լիմա Հաղարկեցին հերթական անգամ Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները Ավետիսյան Կոբյալկո եւ գոլ 2-1 Անտոն Կոբյալկոն առաջին գնդակն է Գրում է Արարատ Արմենիան Աշենտե Կոբյալկո կենտրոնում էր գնդակը չկարողացավ սանձել Ավետիսյան արված կենտրոնով ստացվեց Ավետիսյանի Հալաքյան լավ փոխեց գրոյի ուղությունը Զաքարիա Սանոգոն ստացավ պատասխան փոխանցումը Ավետիսյան արված եւ գոլ Գերազանց դասագրքային գրոհ Արարատ Արմենիայի կատարմամբ Սխալվում են պաշտպանությունից դուրս գալիս Վարդանյան